որոնք են Y-ը հավասար է sinus x ֆունկցիայի որոշման տիրույթը եւ արժեքների բազմությունը։ Դա է sinus x ֆունկցիայի որոշման տիրույթը եւ արժեքների բազմությունը գտնելու համար, արի մի հատ գտնենք այս ֆունկցիայի գրաֆիկը եւ այնուհետեւ կորոշենք դա։ Ես այստեղ գծել եմ այս երկու պատկերները, սա մեր կոորդինատային հարթությունն է, այս է, իսկ սա մեր միավոր շրջանագիծն է։ Արի այստեղ նշենք, որ սա մեր Y-ն է, սա X-ը, եւ սա մեզ օգնելու է, որպեսզի մենք X-ին արժեքներ տանք եւ տեսնենք, թե ինչի է հավասար sinus X-ի արժեքը դրված X-ի դեպքում։ Դե այստեղ արի մի աղյուսակ գծենք։ Այսպես մի աղյուսակ գծենք։ Այս է մեր X-ն է, իսկ սա մեր sinus X-ը։ Եվ այստեղ մենք X-ին արժեքներ կտանք, որպեսզի տեսնենք, թե ինչ արժեքներ է ընդունում մեր sinus X-ը։ Իսկ այստեղ այս առանցքը մեր Y-ների առանցքն է, Y-ը հավասար է sinus X-ի առանցքն է։ Իսկ սա մեր X-երի առանցքն է։ Եվ մենք այստեղ X-երը հաշվելու ենք ռադիաններով։ Արի այստեղ գրենք ռադիան։ Ռադիան, ահա։ Դե լավ, արի ենթադրենք մեր X-ը հավասար է 0։ Երբ որ մեր X-ը հավասար է 0, այսինքն մեր անդյունը հավասար է 0, այսինքն դա այս անդյունն է, այսա։ Եվ ինչպես տեսնում ես, այս անդյան երկրորդ ճառագայթի եւ այս միավոր շրջանագծի հատման կետը այսա է, որի կոորդինատները 1 եւ 0 են, չէ՞։ 1 եւ 0։ Եվ այս անդյան սինուսը հավասար է այս կետի Y կոորդինատին, որը հավասար է 0-ի։ Ուրեմն այս մեր sinus x-ը հավասար է 0, երբ մեր x-ը հավասար է 0։ Լավ, հիմա արի մեկ այլ գույնով հաշվենք մեր sinus x-ը, երբ x-ը հավասար է π-ից։ Այստեղ գրենք π-ից։ Հիշենք, որ մենք անդյունները տալիս ենք ռադիաններով, եւ այստեղ երբ մեր անդյունը հավասար է π-ից, սա նույնն է, ինչ որ 90 աստիճանի անդյունը։ Այսինքն, մեր այդ անդյան ճառագայթի երկրորդ գիծը այսա է։ Այսա, մեր անդյունը այս տեսքն ունի, այն այսպես շարունակվում է։ Լավ, եւ այս երկրորդ գծի եւ միավոր շրջանագծի հատման կետը այսա է, եւ այս կետի կոորդինատներն են 0 եւ 1-ը։ Այստեղ մեր x-ը հավասար է 0, իսկ y-ը հավասար է 1։ Հետեւաբար մեր այս անդյան sinus x-ը հավասար է 1-ի, դե որովհետեւ մեր անդյան sinus-ը հավասար է այդ անդյան երկրորդ ճառագայթի եւ շրջանագծի հատման կետի Y կոորդինատին։ Ուրեմն, երբ մեր X-ը հավասար է π-ից, մեր sinus X-ը հավասար է 1։ Լավ, երբ մեր X-ը հավասար է π, արի փոքր գնենք, որպեսզի այստեղ տեղավորենք։ Երբ մեր X-ը հավասար է π, մեր անդյան երկրորդ ճառագայթը այսա է, այս անդյունն է արդեն, այն կանաչով այս փոքր անդյունն է, սպասի այստեղ ցույց տամ։ Այս անդյունն է։ Իսկ երբ որ մեր X-ը հավասար է π, արդեն ստացվում է այս անդյունը, որտեղ մեր երկրորդ ճառագայթի եւ շրջանագծի հատման կետը այսա է, որի կոորդինատներն են -1-ը եւ 0-ն։ Հետևաբար մեր այս անդյան սինուսը հավասար է 0։ Լավ, երբ մեր անդյունը հավասար է 3π-ից, սպասիր գույնը փոխենք։ Այս գույնով գրենք 3π-ից, ապա մեր այս անդյունը հավասար է այս քանի, այսպես։ Եվ մեր անդյան երկրորդ ճառագայթը այսա է, որի շրջանագծի հետ հատման կետը այսա է, որի կոորդինատներն են 0 եւ -1-ը։ Հետևաբար մեր այս 3π-ից անդյան սինուսը հավասար է -1-ի, որովհետեւ այս կետի Y կոորդինատը հավասար է -1։ Ուրեմն արի այստեղ գրենք -1։ Եվ որպեսզի մեր այս շրջանը ավարտենք, արի մեկ արժեք հել տանք մեր x-ին։ Արի հաշենք մեր sinus x-ը, երբ x-ը հավասար է 2π, կստացվի այս անդյունը։ Եվ այստեղ մեր այս անդյան երկրորդ ճառագայթը այսա է, որի շրջանագծի հետ հատման կետը այսա է, որտեղ y կոորդինատը հավասար է 0։ Ուրեմն 2π դեպքում մեր sinus x-ը հավասար է 0։ Հիմա տես ինչ է ստացվում։ Մենք ունենք հետևյալ կետերը։ Երբ x-ը հավասար է 0, y-ը հավասար է 0, այսինքն այս կետը, սպասեն ես դեղինով անեմ, հենց իր գույնով էլ անեմ այս կետը։ Երբ x-ը հավասար է π-ից, արի այստեղ գրենք π-ից, մեր y-ը հավասար է 1, այն 1-ը մոտավորապես այստեղ է, ուրեմն այս կետն է։ Երբ x-ը հավասար է π, մեր y-ը հավասար է 0,
Այս ամ էր պինը, և հենց այս կետն է, Y-ը հավասար է 0, երբ մեր X-ը հավասար է 3 պիկես, մեր Y-ը հավասար է մինուս 1, այսա 3 պիկեսն է, 3 պիկես, իսկ սա էլ մինուս 1-ը, մինուս 1, իսա 1-ն էր, և կունենանք հետևյալ կետը, և երբ մեր X-ը հավասար է 2 պի, մեր Y-ը հավասար է 0, այսինքն կունենանք այս կետը, այսա մեր 2 պին է։ Եվ տես, մեր այս ֆունկցիան կունենա մոտավորապես հետևյալ տեսքը։ Սպասիր մեկ այլ գույնով այն գծենք։ Ահա։ Եվ տես, մեր ֆունկցիան այսքանով չի սահմանափակվում։ Եթե մենք օրինակ այստեղ 2 պին գումարենք պիկես և ստանայինք 5 պիկես, և դա տենք մեր այս ֆունկցիային որպես արգումենտ, մենք ունենենք հետևյալ անկյունը, այն այսպես կգար և այսպես կբարձրանար, և մեր այս անկյան երկրորդ ճառագայթը կլիներ այս գիծը, որի շրջանակցի այդ հատման կետը այս կետն է, որտեղ մեր Y կոորդինատը հավասար է 1, այսինքն մենք ունենենք 5 պիկես, 1 կետը, դա այս կետն է, այսա, և եթե մենք X-ին այլ արժեքներ էլ տայինք, մեր ֆունկցիան այսպես կշարունակվեր մինչև անվերջություն։ Եվ նույն կերպ, եթե մենք այս X-ին ձախից արժեքներ տայինք, օրինակ մինուս պիկեսը, սպասիր մեկ այլ գույնով դա այստեղ գծեմ, այս ամ էր մինուս պիկեսն է, մինուս պիկեսն է, մինուս պիկեսի դեպքում մեր անկյունը գալիս է այստեղ, և մեր երկրորդ ճառագայթը այս գիծն է, և այստեղ այս ճառագայթի և շրջանակցի հետ հատման կետը հենց սա է, որտեղ մեր Y կոորդինատը հավասար է մինուս 1. Ուրեմն մենք ունենանք մինուս պիկես, մինուս 1 կետը, որը այսա է, և մեր ֆունկցիան այսպես կշարունակվի։ Հետևաբար կարող ենք ասել, որ մեր սինուս X ֆունկցիան այսպես շարունակվում է, այն անընդհատ ֆունկցիա է։ Հիմա արի վերջապես վերադառնանք մեր հարցին. որոնք են Y-ը հավասար է սինուս X ֆունկցիայի որոշման տիրույթը և արժեքների բազմությունը։ Արի գրենք, որ մեր որոշման տիրույթը, այսինքն բոլոր այն x-երի բազմությունը, որը մեր այս ֆունկցիան կարող է վերցնել, բոլոր իրական թվերն են, դե որովհետև մենք մեր x-ին կարող ենք տալ ցանկացած արժեք, թե բացասական, թե դրական, թե 0 և թե ցանկացած այլ իրական թիվ, ուրեմն արի այստեղ գրենք բոլոր իրական թվերը, արի այսպես գծիկ դնենք և գրենք բոլոր իրական թվերը, իրական թվերը։ Իսկ մեր արժեքների բազմությունը այն թվերի բազմությունն է, որոնք մեր այս ֆունկցիան կարող է մեզ վերադարձնել, և մեր այս ֆունկցիան մեզ վերադարձնում է, կամ կարող ենք ասել մեր այս Y-ը ընդունում է մինուս 1-ից 1 ընկած ցանկացած թիվ։ Կարող ենք ստագրել, որ այս արժեքների բազմությունը հավասար է մինուս 1-ից 1 ընկած ցանկացած թիվ, մինուս 1-ից 1, և մեր այս փակագծերը փակ են, որովհետև մեր այս մինուս 1-ը և 1-ը ներառված են այդ բազմության մեջ։ Այսքանը։